Գայանե Էլիազյանը ներկայացնում է Մատենադարանի վերականգնման բաժնի ընթացիկ աշխատանքներն ու առաջիկա անելիքները։ Պարբերաբար ստացվող դրամաշնորներն ու բարերարների աջակցությունը հնարավորություն են տվել ստեղծել շտեմարաններ, կատարել մշտադիտարկումներ և գրքերի ընտրության հարցում առաջնորդվել բացառապես գիտական սկզբունքով։ Հայկական հնատիպ գրքերի մշտադիտարկումն արդեն ավարտված է, հիմա հերթը լատինատար և սլավոնական գրականությանն է։ Մեծադիր կամ վերապրած, այսպես են կոչվում բոլոր այն հնագույն գրքերը, որոնց հաջողվել է փրկվել ցեղասպանության տարիներին, իսկ դրանք հիմնականում եկեղեցական հոգևոր գրականություն են։ Դրանց վերականգնման աշխատանքները միայն վերջերս են սկսվել, նախկինում չկային համապատասխան ֆինանսական և նյութատեխնիկական միջոցներ։ 4 տարվա ընթացքում մենք փրկել ենք 40 մեծադիր ձեռագիր։ Դա գիտեք, սարսափելի մեծ թիվ է։ Եթե որևէ Արտասահմանյան նույնատիպ հիմնար գնակ ու հարցնեք, դուք ինչքան եք անում, չեմ կարծում, որ մեծադիրի մասն է խոսքը, 1-2-3 ձեռագրից ավել կարողանան թիվ ասեն, բայց մենք շատ ինտենսիվ ենք աշխատում, ուղղակի ապշեցուցիչ հանգամանքներ են ի հայտ գալիս, երբ որ դու նորոգում ես այդ ձեռագրերը, երբ որ դու քաշը տեսնում ես այդ ձեռագրերի, որոնք 17-20-25 կիլո քաշ ունեն և հետադարձ հայացքով ուզում ես պատկերացնես, թե ինչպես են այդ ձեռագրերը եկել հասել մեզ, իհարկե դա աննկարագրելի ուղղակի հատկանիշ է հայ ժողովրդին բնութագրող։ 2003 թվականին ճապոնական կառավարության տրամադրած դրամաշնորը շրջադարձային փուլ է ապահովել վերականգնման բաժնի գործունեության համար։ Բաժինը հագեցել է ժամանակակից սարքավորումներով, անհրաժեշտ լաբորատոր նյութերով, և մեր մասնագետների կատարած աշխատանքը նույնքան բարձրորակ է, որքան Արտասահմանյան նույնատիպ ինստիտուտների կատարած աշխատանքը։ Իսկ արտերկրում և Հայաստանում պարբերաբար անցկացվող վարպետության դասերը, հանդիպումները, գիտաժողովները հնարավորություն են տալիս հետևել ոլորտի նորություններին և անմասն չմնալ դրանցից։ Խորհրդային տարիներին հայ մասնագետները վերապատրաստվում էին միայն Մոսկվայում և Սանկտ-Պետերբուրգում։ Հիմա արդեն հնարավորություն ունեն ոչ միայն եվրոպական հեղինակավոր ինստիտուտներում վերապատրաստվել, այլև եվրոպացի լավագույն մասնագետներին Հայաստան հրավիրել։ Այս տարի 4 մասնագետ արդեն ֆոտոռեստավրացիա երկշաբաթյա վերապատրաստում է անցել։ Վերապատրաստման բաժինը տարվա ընթացքում նաև ցուցադրական միջոցառումներով է հանդես գալիս։ Այս տարի 3 այդպիսի միջոցառում է սպասվում։ Մեկը Լազարյան Ճեմարանի Հոբելյանի հետ կապված, մեկը Ֆրիմի ծրագրերի ցուցանդեսը և մյուսը Լվովի ծրագրերը, նաև ունենք բան միջոցառում կապված Օսկան Երևանցու հրատարակչության Հոբելյանի հետ։ Ճերմակ խալաթով այս կանայք վիրաբուժական նրբությամբ նախ ախտորոշում, հետո բուժում են մեր գրական ժառանգությունը։ Վերականգնումից հետո այս գրքերը մեզանից երկար են ապրում, կատակում են մասնագետները։ Հայսմավուրկ, Ավետարան, Նարեկ, Ճաշոց, Ժամագիրք, սրանք զուտ վերնագրեր չեն, այս գրքերի բոլոր էջերը շնչում են, վստահեցնում են մասնագետները։ 16-րդ դարի Մագաղաթե այս գիրքը սնկային հիվանդություն ունի, ասում է Էմա Սարգիսովնան։ Մագաղաթե գրքի դեպքում վերականգնումը կրկնակի բարդ է։ 14-րդ դարի այս Նարեկը սպասում է առաջիկայում Հայաստան ժամանող գերմանացի մասնագետների միջամտությանը, ովքեր մասնագիտացած են համակարգչային գրաֆիկայի միջոցով փշրված եզրերով գրքերի վերականգնման գործում։ Հետո արդեն գերմանացի մասնագետների փորձը կփոխանցվի նաև հայ մասնագետներին։ Այս մեքենայով կարում են գրքերի մամուլները, այն միջնադարյան մեքենայի կրկնօրինակն է։ Ամեն ինչ արվում է, որպեսզի պահպանվի հայկական կազմարվեստը, որը միանգամայն տարբեր է արևմտյան կամ իսլամական կազմարվեստից։ Իտալիայում կա մի հատ մեծ ինստիտուտ, շատ հայտնի, որ կոչվում է գրքի պաթոլոգիայի ինստիտուտ։ Այդ ինստիտուտը ուրեմն ստացել էր 2 հայկական ձեռագիր 15-րդ դարի, այդ ձեռագրերը նույն ճակատագրով եկել էին կապուցիների, իտալացի կապուցիների եկեղեցում էին։ Այդ մարդիկ որոշել էին տայն այդ ինստիտուտ նորոգելու ձեռագրերը։ Ու ես, մենք բոլորս այնքան շնորհակալ ենք, որ ինստիտուտի, այդ Իտալիա ինստիտուտի ղեկավարությունը այնքան ողջամիտ էր եղել, որ մեզ հրավիրեց, որ մենք գնանք իրենց սովորեցնենք,
թե ոնց պետք է հայկական ծրագրերը ճիշտ կազմվեն։ Իդեպ բաժնի քիմիկոսները Օշինդրից, Ուրցից ու Հազարաթերթիկից հականեխիչներ են ստացել, որոնք լայնորեն կիրառվում են վերականգնման ժամանակ, բայց սա միակ ձեռքբերումը չէ։ Այս փոքրիկ սենյակում մեծ ենթուզիաստներ են աշխատում։ Սենյակն էլ ոչ այլ ինչ է, եթե ոչ թղթի արտադրության լաբորատորիա։ Առհասարակ վերականգնման համար ընդունված է օգտագործել միայն ճապոնական թուղթ։ Այն բնական է և որակական մի շարք առավելություններ ունի։ Նախանձախնդիր մասնագետները երկար ուսումնասիրություններից հետո բացահայտել են ճապոնական թղթի առեղծվածը։ Ծառը, որից փայտանյութ են ստանում, թթազգի է, խոնավասեր և աճում է Հայաստանի հյուսիսային բարձրադիր գոտիներում։ Առայժմ չեն ուզում շատ խոսել նախաձեռնության մասին, բայց արդեն մեկ գիրք վերականգնվել է ոչ թե ճապոնական, այլ հայկական արտադրության թղթով։ Բավականին երկար ժամանակ ուսումնասիրեցինք ու գտանք այն ծառատեսակը, որը կարող է աճել նաև Հայաստանում, հայտնաբերեցինք մի տեսակի ծառ, որը Հայաստանում միակն էր։ Հիմա փորձում ենք պատվաստել և աճացնել մեր մոտ այդ ծառը, որպեսզի բազմանա։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։